Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Երոյան, խնդրում եմ, դուք պատգամավոր եք, ես մի հատ ընդհատեմ, հետո շարունակեք։ Չես նկատում, որ էս բոլորը խեղաթյուրում են, վատ երևույթներ են ստեղծում, վատ երևույթներ են ստեղծում, ոչ ազգանպաստ, ոչ հայանպաստ, ոչ։ Ուրեմն դուք չեք իմանում կաթողիկոս ով է։ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը, ներողություն, դե լսեք, հերիք ստեր բան անելով հայտարարություններ անեք։ Նիկոլ Փաշինյանը, ներողություն, Նիկոլ Փաշինյանը չի ասում, որ եկեղեցին, ասում է եկեղեցու քահանաները, կաթողիկոսը լրիվ արտադրամ են սարքել եկեղեցին հետ բիզնես են անում, հենց փաստացի փաստեր ունեն։ Հայաստանի հանրախանութը, Հայաստանի հանրախանութը, որ 50 միլիոն խաբել են կաթողիկոսեր, ինչ է տեղակալ, անուն ինչ է, որ հեռուստացույցերով, բաներով մարդուն գցեց, վերցրեց, Կճոյանը չեմ անում, տարավ բան արեց, բրլիանտի գործի համար, բադա եպիսկոպոս, հա։ Կապը դուք եք Նիկոլ Փաշինյանը։ Ուրեմն չէ, եկեղեցի, բանը, կաթողիկոսը, առաջ ես ձեռամբյուրում էի, ամեն ինչ անում էի, բայց որ իմացա, որ տենց բանա, տենց այդ բանից հետո կամ մի բան ասեմ։ Որտեղից իմացաք։ Իմացա, որ Որտեղից իմացաք։ Իմացա, որ երեխա ունի, կարող է սխալ ասում, սուտ ասում։ Կարող է թամ հետ մեկ քնեի նրա հետ որ տենայի։ Այդ է պատմությունը։ Երեք եղավ, երկրորդը կաթողիկոսին, հələ մի հատ նայեք ձեր միմիկաները, կաթողիկոսին այդ պահին, որ ազգային ժողովում սպանդ է եթում։ Կաթողիկոսի դեմքին հələ ուշադիր նայեք, դեմքի միմիկա կա, թե չէ, ցավ ապրում է, թե չէ։ Դա 99 թվին է։ Հասկացեք, ինչ կապ ունի։ Կարող է գոռնու դուրսընկածները հետո դժվար մարդ դառնան։ Էդ է իրանց արյան մեջ, էդ է իրանց նպատակը։ Նպատակը ո՞րն է, այսօր Ինչ։ Ինչ որ մի քանի տարի նրա ձեռքը համբուրել եք, չէ՞, հետո էս վերջ Համբուրել եմ, հետո իմացա, որ պղծել է եկեղեցին, դավաճանել է Քրիստոսի և ժողովրդի կապը չի պաշտպանում, բանը։ Անեն է ձեր համար խնդրահարույց, թե եկեղեցին ունենալը ենթադրաբար։ Ինչ։ Արքալույս հոգևոր։ Այո, որովհետև մաքուր տղա է, որովհետև Քրիստոսն է իրան ուղարկել, որ այս վիճակը ստեղծի, որ նոր մաքրվի այդ ամեն ինչը, մարդ զզվում է։ Այդ մեր խոսի, որովհետև բոլորը բիզնես են սարքել, բոլորը փող են աշխատում, արտադրամաս են սարքել։ Եկեք իրականություն խոսեք, եկեք իրական կյանքի հետ հաշվի նստեք, ոչ թե բան եք անում, որ մի հատ խեղաթյուրեք, մի հատ մի բան ասեք, որ ուրիշ թարթ ներկայացնեք, այդպես չէ։ Փաշինյանին ասել, որ կաթողիկոսը երեխա ունի, շատ վստահ ասում եք, ասում եք փաստեր էլ ունենք։ Դու ես ասել։ Խորհուրդ տվել։ Բան ես անում, ժողովուրդը սխալ, բանը, ժողովուրդը սխալ հայտարարություններ չի անում։ Ամեն ինչ խեղաթյուրում եք, ուզում եք սուտը բան անեք, Քրիստոսն էլ ձեզ կպատժի։ Հասկանում ես, որովհետև սուտը, հերյուրանքները տարածելով ինչի եք հասնում, ամոթ է, ազգանպաստ հարցեր գործեք, հայանպաստ գործեր արեք։ Եթե կաթողիկոսը Ընդունում է կաթողիկոսը մաքուր ձևով որ մենք գալիս ենք, լսեք, հայանպաստ գործ արեք, ազգանպաստ գործ արեք, ոնց որ լրիվ ուրիշի թշնամիների ջրաղացին եք ջուր Ինչ, եթե նա երեխա ունի, то իր պատիվը մաքուր պահել։ Ուրեմն մի ուրեմն մի խեղաթյուրեք, ազգանպաստ Եթե դու հայ քրիստոնյա եք եւ այլն, կթողեք ես 30 տարվան ասեմ ինչ եղել, դու ես մարդիկ հասկանան, դու ինձ մի լսի, թող բոլորը լսեն։ Ուրեմն ես Գյուտարա Ժորամալոյան եմ, արդեն դու լավ գիտես ով եմ, լսում ես, դու լավ գիտես ես ով եմ, չէ՞։ Գովազդա ինչ է, ես իմին, ես փաստորեն, Հիմա ձեր Գյուտարա ես որ ներկանամ ով եմ, գյուտ չեմ տալի։ Կառավարության մոտ ուզում էի Հա, ես էս ասել եմ։ Ուրեմն լսեք, բաց նամակ, բաց նամակ։ Այս բաց նամակով դիմեմ համայն աշխարհի պետություն, համայն աշխարհի քրիստոնյա հայերին, ովքեր ընդունում են երկնային եւ երկրային Տիրոջ եւ իր որդի Հիսուս Քրիստոսին, դիմում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, դիմում եմ Ամերիկայի պրեզիդենտ Դոնալդ Թրամփին։ Բայց սաղ էսի փաստեր ա, ինչ խոսակ անել եմ փոխեմ բերանները։ Ուրեմն լսեք մինչև վերջ։ 40, 30 տարի Հայաստանի Հանրապետությունը քրիստոնեությունը վերածած ա։ Լսում եք։ Մի քիչ որ հանգիստ խոսեք, 30 Մի րոպե, այս քաղաքացիները չի խոսել։ Հետո ասում են հանգիստ։ Այս քաղաքացին ուզում է խոսել։ Ուզում ա խոսի, չեք թողնում, է։ Ով ես Բայց Ինչի համար։ Ասա որ խոս Լոս Անջելեսում եմ ես եղել 18-19 թվականին։ Խոսակ հանեմ, մի րոպե, մի րոպե։ Երբ որ առաքելական եկեղեցին Գլենդելի ընկեր Գարեգին բն կարգադրեց երկու գեյի, երկու գյոթի, որ պսակեցի, ամբողջ, ամբողջ, եկեղեցում Եթերում նման Արվել այդ եկեղեցին։ Իսկ դուք գիտեք, որ Գարեգինը սրբապիղծ է, Իսկ հիմա գանձակող է։ Այստեղ այդ շարքերում այտենց մեկը պտտվում էր, բախի չեք դուրս Այս ազգային ժողովի նիստ չի, քֆուր մֆուր չի կարելի տալ։ Ներողություն եմ խնդրում։ Գլենդելի առաքելական եկեղեցին դուրս է եկել Էջմիածնի առաքելական եկեղեցի կազմից։ Սա էլ է դուրս գալու։ Սա էլ է դուրս գալու։ Եթերային ձևեր եք օգտագործում։ Ոչ եթերային, այդ է սատանեկով հավաքվեք եկեք։ Միակ պրեզիդենտը որ եկել է, որ քրիստոնեությունը վերականգնի, դու դրել եք ամբողջ սատանեկով։ Ուզում եք վերացնեք։ Ես դառնալու հեսա։ Նիկոլ Ցմահարքավետ։ Նիկոլը, որ ուզում է կրոնը վերականգնի։ Չոքել ես արդեն, ինչ Նիկոլ ես գոռում։ Միակ, Գնացեք, այդ չեք միակ։